Bora falou em TCT Arsene, Hörion e Evdou, quem se matou também que melhor vídeo. Bora coxume, kuşa kirçi istufa, bor boxmenas. Uremanın genelde, ayestek dervatan linelu yerek tup, dransiz mekum linelue gumar. İski ekor tufum linelue inç. Challenge, araça direk. Yura kançur araça direk, kinabor el lini ayestek, kara lini kitet kadri tartsakhi asenk. Kışat la bon. Ba, ayta meno mutatele men operatora yev vizor tvi production-a amboghtitsam. İsk yeror tufa, bnakanabar linelue Şansları şat var bu challenge'ın işçiyin gini. Evet, şansları şat var. Bu ilk kumar gıngını. Şat az olarak kez gidin. Gidin, gidin, gidin. Gidin, gidin. Pogres arayım ne? Challenge'ın konu. Pogres arayım ne? Gidin, gidin. Şu, baymana vurmadın. Tamam, tens, tens. Նաև ընկերներ, ովքեր չգիտեն, ասեմ, սա մեր շապատն է, այս շապատը կոչվում է Wizard TV շապատ, ինչու, որովհետև ընկերներ, այս շապատ ամեն օր 7 օր շարունակ մենք տեղադրելու ենք մեր վիդեոները, սա արդեն 4-րդ օրն է, 4 օրա, 4 վիդեո. Ով ասեն զբանանում, մենակ մենք. Հայաստանում մենակ մենք. Իսկ դուք դրա համար ինչ պետք անեք, ուղղակի պետք քաշնեք ներքև, կարմիր կնոպկան սարքեք, մոխրագույն, Like-եք վիդեոն ու վերջ, այդքան բան։ 5000 լայքը հավաքում եք եւ հենց հաջորդ օրը դուրս է գալիս նոր վիդեոն։ Այսինքն, եթե դու ցանկանում ես վաղը դիտել մեր նոր վիդեոն, 5000 լայք ուղղակի ճտտում ես այս վիդեոյի ներքևում։ Նաեւ ինչ ենք մենք անում այսպիսի մի challenge հատուկ մեզ համար, որ շապատը Wizard TV-ի հետ, որպեսզի մենք մաքսիմալ շուտ հասնենք 2000 բաժորդի։ Եվ այդ ամենը կարող ես մեզ հասցնել դու։ Ինչի՞ բաժորդակիր բալիկին, like-եր վիդեոն, իսկ մենք ասում ենք առաջին round-ին։ Գիտեսիք։ Ինչ ենք ներ, ստուփերը, այստեղ են մենք պատրաստ ենք։ Մեկի մեջ գտնվում է դատարկություն։ Այդ իննա։ Մյուսի մեջ։ Օդի այ մայթի այ մա։ Մյուսի մեջ առաջադրանք, այսյակ։ Այդ քոնա բնականաբար։ Արի չինգաչուն գանեք ու որոշենք ովը առաջինը ընտրում իր դուքը։ Դավայ, նայ։ Արսեն, փող։ Իշի։ Գնաց։ Այդ պայմանավորվել է։ Շո, դավայ։ Չինգաչուն։ Դեռ առաջինը ես, ես միանգամից շստրի ես, դա։ Միանգամից ընտրում եմ մեջտեղին, չգիտեսքի որտեղ։ Որտեղ ասեցի փող։ Քաշումը։ Ես ընտրում եմ քո ասած դատարկը։ Այսինքն ես տուփը հեռանում եմ։ Դե ինչ, ես պատրաստ եմ միանգամից բացել ու տեսնեմ ինչա մեջը։ Օ, շարիկներ են։ Շարիկներ եմ ես դիմավորում, բայց ինչա մեջ է դա մեզ հետ ակտիվում։ Գողը դատարկնա։ Կսպանեմ դատարկը։ Չկա։ Լուրջ։ Այս փողը չշայցի։ Գոպչունի կարևոր դատար կեր։ Օրը թուղթ կա։ Ես ուզում եմ բացեմ։ Ես ուզում եմ բացեմ։ Թող ինձ զերո։ Так, օրը տեքստը գրած։ Ոյ։ Ոյ, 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 ոյ։ Ոյ։ Так։ Տեղավորի բոլոր կոնֆետները բերանից եւ ասա բաժնորդագրվի ալիքին եւ լայքիր վիդեոն։ Էսի իզի իզի ռիլ թոկա պրոստի ինստումացա ինձ հետո համ թուշերս ոչ բան չեմ ունեն այլ ոչ բերան ոչ թուշ ոչ ատամ Դե ինչ մենք ունենք այստեղ մեր կոնֆետները Նայ իսկանը ես ոչ տեղավոր եմ իմ բերանի մեջ Ինչ պետք ասի Բաժանորդագրվեք ալիքին եւ լայքեք վիդեոն Նայ դի պիտի ասի Okay, easy. Նայ, այդ տեքստը, արա, ես որ զարտում եմ, ինձ զարտացում են, ասում են Արսեն զարտի, ասում եմ բաժանորդագրվել կարիքին եւ լայքեք վիդեոն։ Սպասի, ես կբացեմ, խնդրում եմ, դու ինձ Ես կօգնեմ քեզ։ Ագա, շտի։ Նայ, բաժանորդագր Բաժանորդագրվել կարիքին եւ լայքեք։ Օх, օտոմս։ Բաժանորդագրվել կարիքին եւ լայքեք վիդեոն։ Կրոլիկ ոնց է ալում։ Ոնց է ոնա կրոլիկ է սենի։ Բարո։ Սպասի, այն մեկն է բերեմ նոր։ Բարո, բայան սագիվ է կարկը է այկրի է։ Հիատ, բայան որ տագրեք ալիքին եր այկեք իյոր։ Ապրին տղեն, ապրի, նստիր հինգ։ Անտոն կոլ Դինչ երկրորդ ռաունդ ունենք 3 դուպ առաջին գումար դատակ Հիմա նայ ես կերես քան կոնֆետը համով է Հիմա ոնց ես դու ես առաջին ընտրիա Չինգա չունգով չինգա չունգով չինգա Դայ
Չգաչում։ Օպալա, օպալա, օպալա։ 1 2 3 դու հենց հիմա էջ կոմենտերում եւ գրիր թե որը կընտրես։ Նայ, ես 1-ն եմ, ես 2-ն եմ, ես 3-ը։ Մի կփի։ Բան չեմ արել։ Քճոք, այսինքն թողտը։ Լավ։ 1 2 3 ես ընտրում եմ 1-ը։ Այ ես էի ուզում։ Էսի անցած ինչ հաջողություն բերես, դրա համար ես կընտրեմ։ Նա, քի բասան, քի չվստահի։ Չուզեցա ուղղակի։ Լավ, գնաց էլ։ Okay, բացում ենք, այսինքն դու բացի։ Հոպալա թղթկա, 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 թղթկա։ Բրավոնց։ Բացի, հիմա կարա փողը լի, բայց գիտես, հա՞։ Թղթի վրա գրա գրած լի փող։ Ոնց է։ Ահա։ Մինայ հիլը։ Մինայ։ Wow! Այս է ձեզ հաջողակը։ Էսի մամա շատ հաջող։ Իշքանավոր։ 5000։ 5000։ Եթե թուղթերով կծունդեմ։ Թուղթը։ Wow! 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 Չի կարա, չի երկրորդ անգամ փողը։ Բայ։ Oh, yes, գումեմ, yes, գումեմ։ Մեծ հաճույքով ես այդ կայֆից կօգտվեմ միայն։ Շերեփով զանգ գրքին։ Դե ի՞նչ, ինչպես տեսնում եք, արդեն մեր պատիժի համար բերել են կաստրուլյան ու շերեփը, որ արդենս համով ճաշուտի։ Չէ՞ արժա։ Օհո։ Դե միշտ երազել եմ մազով բորշի մասին։ Դու դե դավայ։ Ավատե, քետաբրա։ Օհ, որտո համեղ էր, չէ՞։ Համեղ էր, ֆոնորո։ Համեղ էր, չէ՞, համեղ էր։ Հա՞։ Չեմ լսում։ Չեմ լսում։ Արսեն։ Ա լսում եմ։ Ասենք 3-րդ առաջադրանքին։ Բա 3-րդ ռաունդ։ Ուրեմն նայ։ Չինգաչունգ։ Ոյ օրո։ Չի դուսես։ Ես էս օփ, ես էս օփ։ Դայ այ։ Ստերիս պակությունը շատ է։ Հա, դա քեզ է մաս։ Մերսի արժ ջան։ Շուտ արա դե։ Գուշակ մանուշակ ոչես։ Օքեյ։ 1 2 ասում եմ, ստերիս պակությունը շատ է։ Այս պակությունը լավ նշան է։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ Սպասի, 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 սպասի։ Ու լավն է։ Բացի դու։ Լավայ։ Ոչինչ։ Չկա բան։ Ոչինչ չկա, ընդհանրապես։ Դուր, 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 վայ, տեղ մի գնա։ Ես կբացեմ։ 3-րդ նարա։ Դուր ես կկարդամ։ Տոստե, դու, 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 դու։ Լյետի քրիսա։ Ներվայնա սալան։ Սուա ներվայնա դալ։ 10000 բաժնորդ մնաց, որ հասնենք 200000 բաժորդի։ Ինչ մեջ կարող եք նոր կեսարքի մոխրագույն։ Ես 10000 դրամը այս է ծալում։ Սենց հեշտ ռաունդներ էլ ալնել, օրինակ որ մեկ, որ մեկին փող են գնի, մեկին ոչ մի բան չեն գնի ու պատիժը գնա այնտեղ։ Չէ, բայց գիտես ինչքան փող։ Ինչքան փող։ 10000։ Վաու, դա ասում եմ։ Դա թուղթ է, բայց գիտենք ոզո TV production-ի բանկ, ասես գտնեմ թուղթը, ինքը մեջ փող կտա, տեսեք։ Ո՞վ fake անենք, մենք էլ կանենք 20000 ռաունդ։ Չէ, չէ, չէ։ Ինչ չորո ռաունդ, 3 դուփ, 1 առաջադրանք, 1 գումար, 1 դատարկ։ Չինգաչունգ։ Так, 1 2 3։ Պերֆեկտ։ Так, արի բացեմ ես առաջին այս անգամ։ Օ, մի բացի, թող ես կբացեմ։ Որ թուղթ գալի օրա։ Լավ էլ օրա։ Խնդրում եմ։ Կոնե թուղթ։ Բացեց։ Օպալա! Օպալա! Տրակածը փուչիկ ասեղը բարելով վերան։ Փուչիկը երևի, հա՞։ Սխալ են գրել։ Փուչիկը երևի, հա։ Փուչիկը ասեղը բարելով վերան։ Այսինքն փուչիկը դրածա ասեղով։ Հեշտ է։ Իզի։ Բայց ցավոտ է։ Ռեզինը։ Կարալ։ Ես գարսենը պրոստը օթից վաստակում է 1000 դրամ։ 1000 դրամ։ 11000-ի տեր եմ, այնն է։ Եսը 5000։ Հազի վե 5000 կրես։ Դե ինչերո՞։ 3 գունավոր իդեալական փուչիկները քեզ են սպասում, եւ ես քեզ կտամ, գիտես, որ գույնը։ Այ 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 այսի կտամ։ Այդ որ գույնն է։ Դեղին։ Հա։ Դեղին գույնն է, սիրած գույնն է։ Դնում ես դա բերանիկդ եւ ինչքան հնարավոր է շուտ վերջ չես տալիս այս 3 գունավոր փուչիկներ։ Այ վախենալու։
Давай. Անկես. Այս դեմքի տոմ փորա, օրը մյա դեմքի տոմ փա. Դավայ։ Բան չղա։ Օրը ախին օլույո։ Իս դեմքը։ Հա, դեմքից չէ։ Ուրիշ բորցրեր զինը։ Որոշ կուզեմ մյա դեմքի չտա։ Օրը ախին օլույո։ Ես ես գոցի օրը։ Դավայ, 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 դավայ։ Չտոց։ Այս է հուսում։ Ծավալ բայց։ Կարբրել ես։ Թողում եմ ես քեզ առաջինը։ Դավայ։ Մենք եկու եկ։ Սխալ ընտրություն։ Այստեղ է փողը։ Տակ։ Բացես։ Բացեմ։ Թուղթկա։ Թուղթկա։ Փագեմ։ Ենեն գնում։ Դավայ։ Ամենակարևորը այստեղ թուղթ չլինի։ 20000 20000 դրամ, ես հիմա ունեմ 25000 դրամ։ Մի ռաունդով 20000 թուղթ լինի էլի։ Չկա։ Օ՜, օ՜, չկա թուղթ։ Save, save Arseny կողմից։ Հասվեն գաջո ռաունդին։ Այս կապ դաուն, երեք բայք։ Ուրեմն, ամենավատ նորությունը։ Այստեղ կա երկու պատիժ մի փող։ Խիպ այստենց։ Տենցա որոշը մեր Wizard TV փող։ Խիպ այստենց։ Զոչեմ։ Ես ընտրվում եմ այս։ Քի։ Որը կողեր կուսսը պատժվենք հենց հիմա։ Մի բացիլ։ Այսինքն իրեքի մեջ է թուղթ կա։ Հա։ Որը փող ընկնի։ Так, մի բացի։ Պատրաստ ենք, իմը բաց։ Վախ։ Բերանի օգնությամբ ազատիր կոնֆետին ալյուրե ամանից։ Քթի օկրությամբ նկարիր մեր ալիքի լոգո։ Այսինքն ոչ մեկը ես ռանդոմ գումար չստացանք։ Միշտերին էր ճիշտը։ Այսինքն հիմա պատժվում ենք երկուսով։ Ես անում եմ Բերանի օկրությամբ ազատիր կոնֆետին ալյուրե ամանից։ Ինչ ես նշանակում, չգիտեմ անկեղծ, բայց հեսա կհասկանամ։ Քոնը ինչ էր։ Իմը ես եմ ազացում։ Քթի օկրությամբ նկարիր մեր ալիքի լոգոն, այսինքն այս գեղեցիկ լոգոն ես պետքա աղավաղեմ իմ քթի օկրությամբ։ Այդ ո՞նց։ Դե։ Հա, բայց ինչ։ Էս ամեն ինչ կհասկանանք։ Ես պատրաստ եմ։ Ուրեմն նկարում է հրոն գուաշով իր քթով մի զապատ։ Այսինքն քիթը այսօր դառնում է վրցին։ Քծերը դա։ Ես ուզում եմ դնել 4-ը, 4 չի։ Եվ։ Յախ։ Ակ հիմա առաջինից ինձ ծումա պետքա նկարես լոգոյի կլորը, որտեվ կլորն է ամենակարևորը, չէ՞։ Ճիշտ է։ Լավ թաթախի, լավ թաթախի, դու տենց մի արա։ Գիտես ոնց, տուր։ Բիլիարդի բանը ոնց այն, որ ես դնում ես սրում ես։ Դավայ։ Օպալա։ Կլորը ունենք։ Հիմա հերա խոսա, եթե երկեսը կարելի է հաշվել, որ ունենք։ Այնիկային ես գույնը, որ կամերա վերևա, պետք է նկարես հերա խոսը ու TV-ին։ Հերա խոսի ինձ թումա։ Թող ես կոնը մնգիս։ Թող ես անում։ Թող բասի։ Հալա։ Թող ես անում։ Դավայ։ Էլը։ Ես մեկը հերա խոսի գույնը չտվեց։ Իրոպե։ Գալիս ա։ Ուզում ես մատովդ կարես վերցնես, սկսես քթիդ։ Դե ծավ։ Ես ծավալի լավ։ Բազրը մտավ ներքի մեջ։ Լուրջ ես ասում, ուազրս ներկա եղել։ Էլստե։ Խանձոս ներ կապե, խա, օրը ներ կա։ Դե մտածա թոնստի, ներծա թոնստի։ Անցել է։ Էս ի՞նչ է, էս 0 ես նկարել։ Լոգոն ամի։ Օպո, լավ TV։ Օպո, լավ մի հատ զգանք մեր արվեստը։ Դե ի՞նչ։ Ոստը գլուխ գործով։ Հələ համեմատեք։ Օրը ինքն։ Նույննա կոպի պաստա։ Օй, գիտես ի՞նչ է վարժերքում, էս նկարը խաղարկենք։ Այ խաղարկենք էս նկարը մեր բաժորտերի մեջ։ Որը խաղարկվում է այս նկարը մեր բաժորտի մեջ։ Հիմա մենք արիստե տակը ստորագրենք մատերով, արի մի բան անենք։ Ուժեղ կլի։ Так, ես կապուտով եմ ստորագրում դրանը։ Так։
Ինչո՞վ մենք քարկում ենք մեր երկուսի ստորագրությամբ այսպես գեղեցիկ շեդեվրը, որը դուք կարող եք վաճառել 1000, 2000, 3000, դաժե 4000 դոլարով։ Եթե ցանկանաք, իհարկե, պիտի գնաք գտնեք այդ հարիֆմարտ։ Ոնց արեք մենք 4000 դոլարով։ Այո, այսը քարկվում է մեր Instagram-յան էջում, նայեք, պայմանները այսպեսին են։ Հետևում եք իմ ու հրոյի Instagram-յան էջերին, որոնց ուղիները գտնում են նկարիչների բաժնում հրայ տակի գծիկ Ղազարյան եւ Արսեն տակի գծիկ Վիզը։ Դրանից հետո բաժանորդագրում եք պարտադիր մեր YouTube-յան ալիքին եւ լայքում եք այս վիդեոն։ Եվ նաեւ այս նկարով ինձ ու հրոյին սքրին եք անում մի վիդեոից հատված, տեղադրում եք ձեր սթորիում եւ նշում եք մեզ ու գրում եք ուզում եմ։ Այսինքն 3 4 5 պայման։ Հետևում եք մեր Instagram-յան էջերին, հետևում եք մեր YouTube-յան ալիքին, սեղմում եք լայքի կոճակի վրա այս վիդեոյի տակ ու այս նկարը սքրին եք անում ու գրում եք ուզում եմ։ Կսում եք սթորի, մեզ էլ նշում եք, որ մենք տեսնենք ու հասկանանք, թե ով է հաղթողը։ Հասկանք ինքն պատիժը։ Արսենի պատիժը։ Դեիջ վերջին ռաունդ 5-րդ ռաունդ Արսենը կատարում է իր պատիժը, քիչ առաջ տեսեք ես։ Այսօրվա վիդեոն ինձ նոստալգիա առաջացնում դեպի լոխ հաղորդում։ Այսօր այդ վիդեոնը։ Դեինջ արս, դու պատրաստ ես այս գեղեցիկ վիդեոն սահմանափակես քո գեղեցիկ պատիժով։ Ըր կարևորը դես որ։ Որը։ Որ էս արդեն 4-րդ վիդեոնը։ Կողի գլուխդ։ Զգուշ մենակ օպերատորին ընդեղ մի բան չանես։ Վա, գնացինք։ 3 Օրո, ես հիշում եմ լոխից հետո իսկ։ Ահա, որ էր անկեց։ 3 2 1 Արս դու կարաս, արս դու կարաս։ Ոնց են կլոուններից լինի։ Յախ։ Ապա մեջ չէ, նա հասած։ Հա։ Ոստա։ Յա, գնա, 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 գնա։ Ֆու։ Վիճեց։ Չեքո վիճեց։ Հա։ Чеков взят! Чеков взят! О, хороший песик, хороший! Дзец, айо! Ду катарецир! Ду катарецир ко! Ты арач дырвац! Парт, партка! Ев, арецир! Դեջ այս գնում բավարարում ենք մեր այս վիդեոն ապտիմնա իմնա ցույցս։ Всё, ես կան ավարտում եք դեր ասեցա։ Դեր ասեցա։ Այդ դա։ Լայքում եք վիդեոն բաժանորդակրում եք, ալիքի դեջուն կհանդիպենք։ Սկրին արեք։